Նվարդը գնաց Գերմանիա, իսկ դա նշանակում էր, որ ես ու Հայկը ավելի շատ ժամանակ էինք միասին անցկացնել։ Տատիկն առավոտ տանում էր մանկապարտեզ, իսկ ես գնում էի կապ Սիային կերակրելու ու աշխատելու իմ ձմեռային օֆիսում։ Ընդմիջմանը Սիայի հետ զբոսնում էինք ձորի երկայնքով։ Ενով է Սիա։ Այ։ Նոր հասցրի խեճ ոչխարներին։ Հետո միասին ճաշում, դե նորից աշխատանքի անցնում։ 5-ից հետո Հայկին մանկապարտեզից վերցնում էի ու գնում ման գալ, մինչև տատիկի գործից գալ։ Մանկապարտեզից ելանք։ Մաման Բերլին կֆրֆռա, մենք էլ Լեննական, ինչ անենք, Հայկո ջան։ Մամային ճաշի կեփենք, որ գա ուտի, հա, մամա, հա։ Տատիկի հետ մի քանի ժամ լազելուց հետո պառկում էինք քնելու, բայց միայն Մաուգլին նայելուց հետո։ Երևի արդեն ժամանակն է մուլտերի տեղը հեքիաթներ կարդալ։ Եթե ունեք հաջողված փորձ մուլտերը հեքիաթներով փոխարինելու հարցում, կիսվեք կոմենտներում։ Ու չմոռանաք բաժանորդագրվել։